հարումով շատ մանրամասը բացատրեց, դրա համար ես այդ հարցերին էլ չեմ անդրադառնալ։ Կուզեի խոսենք 1-2 բառ ձևավորման համակարգից։ Ես հիշում եք, որ դասախոսությունների ժամանակ ներկայացել եմ հարեստական ձևավորման համակարգերը, կոնկրետ սա իլիկաձև համակարգն է, իսկ եթե ավելի կոնկրետ խոսենք, անգլերեն Paul Spindle Axle համակարգն է։ Իլիկաձև ես սա հենց իլիկ։ Հա, իլիկ, հա, եւ ասում եմ բարձր իլիկաձև, երևի կարելի է։ Այո, այո, սա բավականին բարձր է, մինչ այդ եղել է 2-2.5 մետրան։ Ուրեմն հիմնական առանձնահատկությունը այնպես է, որ ներքևի մասում սաղարթը պետք է լինի ավելի լայն, ներքևի մասում ավելի նեղ։ Եվ անպայման պետք է կարգավորվի ծառերի բարձրությունը, որը սովորաբար վերցվում է, միջին թիվ են վերցնում ծառերի միջշարային տարածությունից հանած 10%։ Եթե այստեղ 3.5 մետր է ստացվում, այսինքն 3 մետրից մի փոքր ավել պետք է լինի ծառի բարձրությունը։ Եկեք ներքևի մասից դեպի առանձնահատկությունները քննարկելով բարձրանանք վերև, որ որոշենք, թե ծառը վերևը ինչպես թողենք, ինչ ձևով կառավարենք։ Բարոդով այն ցանը շատ ճիշտ նկատեց, որ այստեղ մի քիչ բարձր ապահված առաջին արկի ճյուղերը, ես տեսնում եմ, որ այստեղ փնկելուց հետո ինչ-ինչ պատճառով հեռացվել են, գուցե տնկարանում ավելի ներքև են եղել առաջի ճյուղերը, չեմ կարող ասել ինչու է հեռացվել, ամենայն դեպս կարող է դեռ այստեղ պատճառ ասեց, այդ ուշը տկել, ստերեոտիպ չորացում է որոշակի շատ նացել եւ ստիպած են եղել տնկարանում, այսինքն տնկարանից սկսած, իրենք գիտեն ինչ ձևավորման համակարգա լինելու։ Այդ ժամանակ առավելագույնը առանց ճյուղերի բունը թողնում է մաքսիմում 60 սանտիմետր, 40-ից 60-ը մաքսիմումն է, դրանից ավել չեն թողնում։ Այսինքն այս ճյուղերը, որ այստեղ եղել է, դա նպատակահովված հենց այդպես թողել են։ Դու այդքան կարևոր չի, ամեն դեպս դու հարմարացրել եք։ Այո։ Եկեք այստեղ նկատենք, որ այս ծառի մոտ նախ հետելու միջոցով պետք է հավասարակշռենք բուսաճը, վեգետատիվաճը եւ պտղաբերումը։ Հիմա այստեղ հիմնականում գոյացել են պտղաբերող օղակներ, պտղաբերող մասան եւ վեգետատիվ աճը այս սորտի մոտ բավական ցուրացած վիճակում է։ Այսինքն կգա մի ժամանակ, որ մենք կունենանք նոր ճյուղերի առաջացման խնդիր։ Պտկաբերող բոլոր օղակները, այս օղանիստերը հիմնականում պտկաբերելու են 4-5-6 տարի, դրանից հետո ենթակայում փոխարինման։ Որոշ պտկաբույսներ նույնիսկ 4 տարին պտուղ ստանալուց հետո դրանք հեռացնում են, որպեսզի նոր ճյուղեր առաջանան նոր պտկաբերող օղակներով։ Հիմա այստեղ եթե մենք հաշվենք, սա արդեն 3-4 տարին է, այսինքն 1-2 տարի հետո իրանք արդեն փոխարինման ենթակայում լինելու։ Շատ ճիշտ է արված այս կորացումները, ընդ որում նման կորացումներ արվում են նաև Տանձենու մոտ, բայց ի տարբերություն Խնձորենու, Տանձենու մոտ խորհուրդ չի տրվում 90 աստիճանից շատ ներքև կորացնել, որովհետև նրա մոտ աճը ավելի թույլ է լինում եւ չափից ավել են խեղճացնում, բնափայտնել այդ քնքեքուն։ Այո, այո, եւ այդ դեպքում մենք ունենում ենք ավելի շատ ցնդանյութերի հոսք դեպի շիվի հիմքի մասում, քան ներքևի մասում, ու այդտեղից կարող են նույնիսկ Տանձենու մոտ շատ արտահայտվում հորաշիվեր են առաջանում, որը մեզ բոլորովին պետք չի։ Խնձորենու դեպքում այդ հարցը այդքան այդպես չի դրված, դրա համար այս TSA համակարգի դեպքում շատ խորթ է տրվում ներքևի ճյուղերը լավ ճկել 90 աստիճանից ներքև, սրանով մենք նպաստում ենք պտղատու բողբոջների առաջացմանը։ Ուրեմն ընդհանուր էտի սկզբունքներից եթե խոսենք, կողային բոլոր ճյուղերը, որոնք ավարտված են, ավարտվում են վեգետատիվ բողբոջներով, ոչ պտղատու բողբոջներով, կարճացվում են որոշակի աստիճանի եւ դրանով իսկ հիմք ենք ստեղծում, որպեսզի հաջորդ տարի նոր ճյուղեր առաջանան, որոնց վրա հետագայում կգոյանան նաեւ պտղաբողբոջներ։ Այս սորտի մոտ
տվյալ պարագայում այդման շատ քիչ աշխատանքներ կան, որովհետև հիմնական պատխատու պատխաբերող բողբոջներն են, որոնց ձեռք տալ պետք չի եւ βέρքը հեռացնելու առումով լավ չի լինի, ցանկալի չի βέρքը շատ քչացնել։ Չնայած տարվա ընթացքում պետք է անպայման իրականացվի նաեւ պատխաթափ։ Պատխաթափ ընդ որում ետելու միջոցով էլ, եթե ծաղկա բողբոջների քանակը ավելի շատ է, կարելի է պակասացնել։ Գոյություն ունի կորնելի սանդղակ, դա գարդոնից կամ պլասմասից մի բանա հարդ մակերեսա, որտեղ տարբեր տրամագծի անցքեր են արված, եւ այդ տրամագիծը չափում է բունը մոտավորապես այս բարձրության վրայից, թե տրամագիծը ինչքան է ծառի, եւ այդ տրամագիծը համապատասխանում է մաքսիմալ թույլատրվող պտուղների որոշակի աստիճանի։ Ինչի, կարա ծառը շատ ավելի շատ պտուղ իր վրա պահել, բայց հակառակ դեպքում մյուս տարի կունենանք ավերականության երևույթը եւ հաջորդ տարի βέρքը շատ ավելի քիչ կլինի։ Սովորաբար հենց այդ ժամանակ ետելու միջոցով նաեւ հեռացվում են որոշ քանակի ծաղկա բողբոջներ։ Ուրեմն ուշադրություն դարձրեք, որ որոշ ճյուղեր բավական շատ են եկել միջշարային տարածություններ, որը անկախ նրանից իր վրա ծաղկա բողբոջ կա թե չկա, պետք է անպայման կարճացվի կամ հեռացվի։ Ընդ որում սա կարելի է մի քանի տարբերակով կարճացնել, կարելի է եւ այստեղից հեռացնել, այսինքն շատ քիչ հանել, կարելի է մի քիչ ավելի խիստ վերաբերվել, այստեղից հանել, դա արդեն կախված է թե մեր ծաղկա բողբոջների քանակը տվյալ ծառի վրա ինչքան։ Այս դեպքում մեր մոտ մենք խնդիր չունենք ծաղկա բողբոջների քանակի, կարելի է շատ ավելի խորը հետ անել։ Այս ճյուղի վրա կուզեմ ուշադրություն դարձնեք, Արոն Ովանյանը շատ ճիշտ նշեց, որ մենք ունենք այստեղ մրցակից ճյուղ, նման ճյուղերը ինչպես ենք իմանում մրցակից, թե չէ, նախ բավական բարձր է եւ մրցակցումը բարձրությամբ գրեթե հավասար է, գրեթե հավասար է կենտրոնական ուղեկցողի հետ եւ հաստ։ Բացի դրանից, այո, հաստ է։ Ցանկացած կողային ճյուղ, որը ունի կենտրոնական ուղեկցողի առնվազն 50% հաստության, դա պետք է հեռացվի։ Հիմա անկախ այն բանից, ծրավրական պատկաբերող ճյուղեր թե չկան, այս ճյուղը պետք է հեռացվի։ Կխնդրեմ, քիչ են համեմատ հիմնականի։ Այո, այն մեծ մկրատը կա, կանով էլ։ Հա, այս անոնց քելին մեկը։ Բակի աչքով երևում է, տեսեք, պատկաբերող օրգանները քիչ են, ներքևում 2-3 հատ են։ Բայց միչև այս ճյուղը կտրելը ցանկանամ ուշադրություն դարձնենք կտրվածքի ձևին եւ երկարությանը, բութակի հարցին։ Պարոն Ովանյանը նշեց, որ կտրվածքը անելիս պետք է ուշադրություն դարձնել եւ բութակ չթողել։ Դա շատ կարեւոր հարց է այն հատվածներին, որտեղ մենք նոր ճյուղ չենք ակնկալում ունենալ։ Բայց այսպիսի հատվածում, եթե մենք կտրենք հիմքից եւ նոր ճյուղ չունենանք, մեր մոտ այս մասը կլինի տկնող։ Իսկ դա մեզ ձեռնտու չէ, մեզ պետք է որ այստեղ լինեն նոր ճյուղեր եւ նոր βέρք առաջանա։ Դրա համար կտրելիս միշտ թողում ենք 2-3 սանտիմետրանոց ուտակ այդ հատվածում, որտեղ նոր ճյուղ ենք ակնկալում, որպես այդտեղից առաջանա նոր վեգետատիվ աճ։ Եվ Արմեն, իսկ մի հատ հարց։ Բութակը որտեղից նոր ճյուղ ենք ակնկալում։ Այո։ Դա չգիտեմ, ինչ որ անկյան տակ պետք անեն, որ հետագայում նորից չդառնա մրցակից։ Հիմնականին այդ անկյունը ըստ էության մրցակից կդառնա թե չէ, դա կախված է թե որ բողբոջի պատճաստ ճյուղն ենք մենք թողելու։ Սովորաբար անում են սեղանաձև կտրվածքը, այս բանով, այս անկյան տակ, բայց դա այնպես մեծ բան չի ունենում։ Ահա ճիշտ է, այո, սաքսի հարցին դրասնել, եթե մենք հենց այս պտղաբերողների վրա ենք կտրում, այստեղ շատ ակտիվ աճ չի լինի, հենց սրանք ավելի կզարգանան եւ մեր ուզած ուղղությամբ կարող ենք, եթե շիֆտը ուղղել։ Մյուս կողմից էլ կարելի է եւ դեպի ներս գնացողը հեռացնել, որ հաստատ այս կողմից աճ գնա։ Այս դեպքում մենք տարբեր բաներ կարելի է կիրառել, մոտեցումներ, բայց խորհուրդ, քանի որ մենք պատկաբողբոջների խնդիր չունենք, ես խորհուրդ կտայի պատկաբողբոջները այստեղ չպահել ընդհանրապես։
Sa, cred că este horizont. Pani s-au rezolvat, este un enanc nor normal aici. E talberac. Cine este talber, talberac, cred că e la tine. Este tulpă ghesela, se mie de talberac, hentul la chi himchit. Asta e tu mai steric, ce vreau activul în care acea n-a. Vreau aveli caravale. Cam, deci, ce stă vă steric, am înțeles mic pe talberul tău. Չորսին տարբերակ կա եւ հիշում եք ասացի հետելը դա արվեստ է այն արհեստ չի արդեն մագանտակ ամեն մեկը ճիշտ ինքն է հիմա սա իհարկե կկտրենք եկեք որոշենք ինչ ենք անում ծայրի մասը երբ որ այս TSA-ի համակարգի դեպքում ծառը ասել է առավելագույն բարձրության, իսկ դա մեր դեպքում 3 մետրից մի քիչ ավելն է, այս դեպքում կարող ենք ասենք որ ասել է ծառը։ Բոլոր ծառերը պետք է այդ բարձրության վրա կտրված կարվի կենտրոնական ուղեկցողից եւ մեր հիմնական կենտրոնական ուղեկցողը փոխենք կողքից աջող ավելի թույլ կողային ճյուղին, ինչպես պարոն Ովանիսյանը միջև այդ ասում էր։ Հիմա եկեք միասին որոշենք, թե այս կենտրոնական ուղեկցողը ինչպես ենք կարճացնում եւ որ փոքր ճյուղն ենք թողում գագաթ։ Հայլակ ջան, դուք այստեղ ինչպես եք անում սովորաբար։ Գագաթը ո՞նց եք։ Հա, էտում եք վերևից։ Ո՞նց եք էտում։ Թույլ, նայեք, եթե երկուտեղ վերևը շատ է բարձր, դուք էս մեկը արդեն այո, շատ է բարձր։ Կարող ենք կտրել էս։ Այս տեղը սպիտի կտրվի։ Չէ, չէ, վերևից։ Պետրաբերոնի կողմն է, հա։ Էդ էլ կարանք։ Ուղեկցողը թողենք մյուսը։ Ոքե այս տարի միջ ավելի բարձրից կկտրեի ես։ Օրինակ որտեղից։ Երկու բողբոջ վերից։ Ավելի բարձրից էլ տեղ չկա։ Կանաչից վերից։ Ուղեկցող չկա նկատում։ Չէ, ուզում ասեմ, ավելի բարձրից եթե կտրեք, պետք է անեք սովորական կարճացում։ Այսինքն կողային թույլ ճյուղը որպես գագաթ թողել արդեն չի ստացվի։ Այդ դեպքում կարող, բայց միշտ չի որ կարող են գտնել ուղեկցող։ Համապատասխան, այո։ Դրա համար մի հավասարի։ Այսինքն դուք ուղղակի կկարճացնեք։ Հա։ Իհարկե, եթե կա տարբերակ թող նման ուղեկցող ճյուղ, միանշանակ թողնելով ուղեկցող։ Իրականում կա տարբեր մոտեցումներ, ծայրերը ուղղակի պարզապես կարճացնելը, որոշ բաներ գիտնականներ ասում են դա սխալ է, բայց որոշ գիտնականներ էլ հենց օգտագործում են այդ տարբերակը, ճիշտն ասած բանա, նույնիսկ հնարավոր չի ասել, որ նա ճիշտ, ճիշտ երևի փորձի ընթացքում դուք ինքներդ տարիների ընթացքում կորոշեք։ Ուղղակի չկարճացնելու, այլ միշտ մի ուղեկցով թողելու։ Ընդ որում այդ երկու տարբեր գիտական ուղղությունները հիմնավորում են նույն կերպ, ասում են, որ եթե կտրեցիր, ներքևում պտղաբերող օղակների ձևավորմանն ես նպաստում եւ չկտրողները հենց ասում որ չես կտրում, դրանով նպաստում ես, նույն հիմնավորումն են բերում, դրա համար շատ դժվար է ասել, ամեն դեպքում ցանկության, այո։ Օրինակ ես կկտրեի ամեն դեպքում ես իմ ասած հատվածից, այդ դեպքում որոշակի քանակությամբ բան են կորցնում, բերք, բայց էլ եմ ասում, բերքի խնդիր այստեղ առանձնապես չկա։ Մյուս հարցը։ Կարելի ես այդ հարցի պատասխաններից մեկը ավելացնեմ, որ հաճախ մեքենայացված էտի դեպքում են դերադասում, հենց այդպես խոզել նույն բարձրության վրա, դա ավելի հեշտ է։ Եվ բացատրում են, որ հա, դա հեշտացրեց, դա լավացրեց, բայց ես էլ կողմնակից եմ ավելի կենսաբանորեն մոտենալ, ճիշտ տեղը ընտրել յուրաքանչյուր ծառի համար։ Ես հաճախ կարդում եմ այս նոր հոդվածները, իտալացի մի բան էր, գիտնականի գրածն էի կարդում, որ ինքը ձերքով է, մեքենայացված չէր, բայց առաջարկում էր բոլոր տանձնու վրա էր, ճիշտն ասած, բացարձակ գագաթներից ուղղակի թռցնում էին։ Ես չհասկացա իմաստը ինչում դեր, բայց այդպիսի բան էինք իրարում։ Մյուս հարցը, որ կուզեմ ուշադրություն հրավիրել, ճյուղերի խտությունն է ամբողջ ծառի բարձրությամբ, այստեղ ճյուղերը մի քիչ խիտ է, մյուս ծառերի վրա երևի ավելի լավ երևա, բայց այստեղ լինելու է ստվերա ծածկման որոշակի վտանգ։ Այս դեպքում ցանկալի կլինի մեկը դմեջ ընտրել, ոչ այն կզարկանց։ Ճիշտ ասած, այս սորտի դեպքում մի քիչ ցանկալի չի լինի որոշ ծառ բաներ կտրվածքներ անել, որտեղ մենք բերք շատ կորցնենք։
գուցե այլ վերքի։ Այո, այո։ Այո, գուցե այլ, այլ սորտերի մոտ մի քիչ ավելի հեշտ կլինի որոշում Հայաստան, թե որը կտրենք, բայց անպայման պետքա որոշ ճյուղեր արանքի ցանվի, բայց անպայման կտրված կարվի 2-3 սանտիմետր ճյուղ թողելով, որպեսզի այդտեղից հաջորդ տարիներին ունենանք նոր աճեր։ Պատկերացրեք, կտրել ենք այստեղից, հաջորդ ճյուղերը կբերկ կտան, 4-5 տարի հետո դրանք արդեն կկտրվեն որպես ծերացած պտղաբերող օրգաններ, իսկ այս նոր կտրվածքից առաջացած ճյուղը արդեն կլինի 2 տարեկան, որի վրա կձևավորվի նոր պտղաբերող օղակներ։ Ընդհանուր սկզբունքներից էլի որ խոսենք, մի հարց եմ կուզեի շեշտել, որ այսպիսի ուղահայաց աճած ճյուղերը մեզ բոլորովին հարկավոր չեն, դրանք ավելի շատ աճ են տալու, քան պտղաբերող են լինելու, եւ ցաղարթի ձևավորման տեսակետից էլ առանձնապես ցանկալի չէ։ Հենց որ սա շատ նկատելի է տանձենու մոտ։ Այո, այո, պաստրեն բնից աճում հորաշիվի դերը կատարում։ Տանձենու մոտ շատ ավելի շատ է այսպիսի աճեր հանդիպում, դրանք նույնպես հեռացվում են։ Խնձորենու մոտ սա շատ ավելի գործավորներից սալորն է այդ հատկությունը հաճախ։ Այո, ապոստոլինաց է հեռացվում ոլմասից։ Ոլմասից։ Գիտեք չէ, պետքա եթե սա լիներ օրինակ մի քիչ ավելի հորիզոնական և ավարտվեր վեգետատիվ բողբոջով, մենք նույնիսկ կարող ենք կտրել, ասենք, այսպես։ Եթե սա շատ դուրս եկած է, կարելի ավելի հիմքից, ուղղակի այստեղ կան պտղաբողբոջներ կան, ես չեմ ուզում դեքը բանանել։ Այո, դաս ճիշտ սկզբունք է, հիշեք, խնայել պտղաբերող օրգաններ, խնայել մեծ քանակի բողբոջներ ծաղկել։ Այդի ժամանակ։ Այդ այո, որպես ես կարաչարկեմ, որպիսի համեմատելու բան ունենանք, մեկ այլ սորտի մոտենանք, և ես նույն հարցերը քննարկենք այդ նոր սորտի ծառատեսակի։ Բայց չեք կտրում։ Կտրենք։ Ես ուղղակի ոչ մի կտրվածք չարեցի, ընդհանուր սկզբունքները ասեցի, ես կկտրեի ճիշտ առանց թողելու որևէ։ Կարող ենք հիշել այս կտրվածքը և 2 տարի հետո այստեղից ունենալու ենք։ Հա, մի կարևոր բան էլ ասեմ, սա շատ տանձենու դեպքում է շատ կիրառելի։ Եթե ունենք տկլոր հատված և այստեղ տեսնում ենք քնած բողբոջներ, շատ հաճախ կիրառում ենք այդ կտրվածքները, ես դասախոսության ժամանակ ասել եմ։ Օրինակ տեսեք, եթե այստեղից մենք ուզում ենք, որ այստեղից քնած բողբոջը աճի, կտրված կարեցինք սրանով, այնքան որ այս քերծվածք, այո, քերծված կարեցինք, և խախտեցինք սննդանյութերի տեղաշարժը դեպի ավելի վերևի շրջան։ Սննդանյութերը գալու են այս բողբոջի մոտ, և այստեղից այս գարնանը Շևա հատուց կա, այո, Շևա հատուց կա, և այս տկլոր հատվածը արդեն կունենանք համապատասխան շի, որը 2 տարեկան հասակում կտավ պտղաբողբոջը։ Մեկ էլ թույլ գագա ստեղծելու համար վերևից հատվեց մոտը հսկեք։ Դե մենք տարբեր բաներ քննարկեցինք, կանակը սրա վրա էլ քննարկենք։ Ամենայն դեպս, օրինակ սա մեր մոտ մրցակից է գագաց։ Այս ճյուղը պետք է ճարճած։ Ես երիտասարդ ծառերի վրա այս տարիքում դեռ գուցե մի քիչ շուտ է, հենց այս 4-5 տարեկանից նոր պետք է սկսել մտածել արդեն ագաթի սահմանափակել։ Քանի դեռ լավ պոտենցիալ կա աճելու, դեռ շատ չես վերացնում, կարելի է այսպես թողնել։ Ֆանտամնա մրցակից չանելու համար, բայց պակասեսն է կարծիքին, պետք է շատ է գնացել։ Բայց գագաթին կարելի է դեռ ձեզ չտա։ Այդ 3 քանիս մետրը դեռ չկա։ Այս սարը է դա։ Վրա տարակը պետք է ունենա։ Այդ փայտը քառն է։ Չէ, վայրի ձեռքան ընդհանրապես չի դա բացարձակ հետելու առումով։ Ես կարողացա մեկ այլ սորտի մոտ։ Ակյասենք։